Նայապ է այդ կովրիկը քծում եմ տակը, նոր դրա վրա պարկել կամանդան եմ սովորացնում, դες ինքը սովորել է, նոր ուտելու բան եմ տվել, եկալ է գնացել նստել է կովրիկի վրա, գիտի որ դա լավ է, տաք է, ճգում ես այդքան ուղեղը աշխատում է, ուրա, ուրա, արի, ուրա, տան, տան, ուրա, տան, տան, տան իմ աղջիկը, իրեն չոչացեմ ու արի չի գալը, վերցրու, օպլի, դե գնա տեղդ գիր, գնա, տարգը, արի, արի ստեղ, արի, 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 արի տեղը, արի, արի, արի ստեղ, արի, արի, արի մողջիկ, օպլի մողջիկ, օպլի, օպլի մողջիկը, արա լավն է իմ աղջիկը, խելոք է իմ աղջիկը, խելոք է, հա, տեղը, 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 դաժը կերտալը վերածել են դրի սիրովքի, տեղը, տեղը, արի, օպրի, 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 լիտրու, օպրի, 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 օպրի մողջիկը, օպրի մողջիկը, օպրի, օպրի, օպրի մողջիկը, օպրի, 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 արի, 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 նստի, նստի, խելո, խելո, արի, արի, նստի, օպրի, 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 արի, այկա, արդեն, խելո, խելո, պարկի, կեր, պարկի, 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 օպրի, պարկի, կեր, պարկի, օպրի, ինքը սիրում է պարկատուտել, հետ են սովորասում է, ապշե դառնում է վերջ, խելո, խելո, օպրի, մողջի, օպրի, մողջի, օպրի, տեղը, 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 արի, ապրի, դե գնա տեղը, գնա, գնա տեղը, գնա, ապրի, կանգնի, ապրի, այդ է, դավ է, դե տեղը նստի կեր, նստի, ապրի, տենում է, պարկի, պարկի, ապրի, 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 պարկի, պարկի, կեր, պարկի, պարկի, ապրի, ինքը սիրում է, ինքը անում է, բայց որ հետը կրկնում ես, արդեն ինքը իր մեջ դառնում է կամանդա, արդեն ինքս հասկանում է, պարկին որն է, նստին որն է, տեղը որն է, դրա համար պետք է պահը բռնես, արդյոք ջան, որ կարողանաս իրան քեզանով անես, հիմա, հեսա թոբուտի վերջացնի, նույն բանը կրկնեն, որ ինքը գիտի, որ արդեն շորի վրա, ինքը լավ ազգում իրան, սառը չի գետինը, պրիատնի է պարկելը, օպրի մողջիկը, օպրի մողջիկը, օպրի, խելոք, խելոք, արի, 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 վերցրու, դե գնա տեղը, գնա, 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 գնա տեղը, գնա տեղը, ապրի, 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 նստի, ապրի, պարկի, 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 ապրի, ճոգիր ապեր, մի քանի անգամ նույն բանը կրկնում ես, իր համոտ դառնում է ռեֆլեքս, շների մոտ հիմնականում սա ամեն ինչ ռեֆլեքսով է, սա ոչ պայմանական ռեֆլեքս է կոչվում, իր մեջ մտցնում ես, ինքը դառնում է քո ուզածը, օպրի մողջիկը, օպրի, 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 տեղը, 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 արի, վերցրու, դե գնա տեղը, գնա տեղը, դավեք, գնա, գնա տեղը, օպրի, նստի, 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 պարկի, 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 չեսի, լեջի, լեջի խարնի անուներ, պարկի, պարկի մողջիկ, ապրի, ապրի լեջին, ապրի, պարկի, պարկի, պարկի կեր, պարկի, խելոք, հա, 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 ապրի, ապրի լեջին, ապրի, մալադիտ, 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 այս են, տեղը, այս են, նույնիսկ կերակրել եմ, սարքե,
Տրիս Երավեշնի մատը փո տեղը չի կարելի։ Քեզ ով կանչեց, ով կանչեց քեզ, ով կանչեց քեզ, հա ուզում ես, ուզում ես, հա դարի սիրի, արի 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 սիրի, արի սիրի, արի սիրի, արի սիրի, արի մսի ուտա արելա, լպստում այս են, այս է, հա, հա, ավա, ավա, չուժը, չուժը, ուր են, ավ են, ավ են, չուժը, չուժը, ասալ է, գոլես, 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 չուժը, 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 գոլես, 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 ասա, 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 գոլես, գոլես, աս անում եմ մեկ չի անում, դեն նորա սովորում, ապրի, կարևոր ինքը գիտի պրինցիպները ինչ են կզում իրանից, ապրի, ուրա, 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 ով են, ով են, հացիկ ա ուզում, հացիկ տա, ինչ ա ուզում, հացիկ տա, մի մաղջկա, հեսա տամ, մի հատել տանք հերիկա, արդեն շատ կլինի, արդեն շատ կլինի, տեղը, տեղը, արի, վերցրում, գնա տեղը, գնա, գնա տեղը, ապ, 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 նստի, նստի, խելո, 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 ապրի մողջ, ապրի, ապրի, պարգի, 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 ապրի, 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 ապրի մաղջիկը, ապրի, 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 պարկի, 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 պարկի կեր, պարկի կեր, ապրի մաղջիկը, խելոքա, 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 հա, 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 ապրի, ապրի մաղջիկը, ապրի խելոք աղջիկը, ապրի, ամովա, ապրի, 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 պարկի, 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 ապրի, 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 տեղը, տեղը, պարկի, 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 դաուն, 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 տեղը, տեղը, չկա էր, պրսավ, պրսավ, կերին ասպասում, գիտի տիրելի կերում, հերիկա, պրսավ, վերջ, ապրի, ապրի մաղջկը, ապրի, մաղաջես, այ մոտ, արի, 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 մոտ, մոտ, արի, մոտ, արի, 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 սիրի, արի, արի, սիրեմ, սիրեմ, ա, սիրեմ, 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 ապրի, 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 սիրեմ, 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 հա, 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 լպստում ար, հա, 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 այս ենց են սովորացնում, թե չէ, շան, ընգնում են շան հետևից վազում են, բրնում են շունը պախնում է, կորում է, դինեն ծանես, որ ինքը կո հետևից ընգնի, ոչ թե դու իրա, ապրի, ապրի, ապրի մողջիկը, ապրի, հո, խելուկը, հո, խելուկը, տեղը, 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 արի, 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 ապրի, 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 ապրի մողջիկը, ապրի մողջիկը, ապրի, ապրի, լեդին ապրի, լեդին լավնա, լեդին լավնա, հո, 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 ինքն էլ իրան սիրել ա տալի, ինքն էլ իրան սիրել ա տալի, այսին, այսին, հո, այսին, այսին, ապրի մողջիկը, ապրի, ապրի մողջիկը, խելուկը, մոլածես, մոլածես, խելուկը, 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 հա, հա, հո, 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 խելո, խելո, լավ, հերիկա։
Գալիս է քիրքս։ Ինքը իրանց դեր շատ լավ ազգում։ Արքայության մեջ ազգում։ Հա, սիրում, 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 օպի, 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 սիրում։ Հա, օպրի մողջիկը, օպրի մողջիկը, օպրի, օպրի մողջիկը, խելոք, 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 գզվում, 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 վեր չի ցավացնում, չի ցավացնում, պրոստո խաղում, չի ցավացնում, սիրում, սիրում, ատանները գորա գալի, ինքնել է սիրում, հա, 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 ինչ է, ինչ է, ինչ է, ինչ է, ինչ է, հիմա որ սենց սխալ բանան եմ սկսեմ գզվացնել, ինքը բան կանի, կսկսի ցավացնել արդեն, բայց չէ, նայ, նայ, ֆո, ինքը գիտի արդեն, ֆուն ինչ բանա, զգացի, ֆո, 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 այ, ավելորդ բան չի ամեն, ֆո, խելո, հապի, հապի, հո, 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 առաջի հերթին այդ ֆուն պետքա սովորացնել, նոր հետո մնացած մնացած բաները, ֆուն է սովորացնելը, մեծ մյած ծոր արգելված գործողություն անում, մյա տուտուզի ստիս թեթև մյած ռեսկի հարված աղուտում ու հետը կամանդա ֆու, ու ինքը գիտի, որ ֆուն դժբախտ պատահարա, բայց ինքը չպտի տենա, որ հետի դու ես անում, հենց հենց տեսավ, իմացավ դու ես, սաղ պրագրամայի հերը կանեցվի, պետք անենց անես, որ ինքը չնկատի, որ հետի դու էիր, ու այդ ֆույից ու այդ հարվածից հետո դու իրանք պիտի կանչես, սիրես, որ ինքը գա մոտը, սիրի, շոյես այդ հատվածը, որ ինքը զգա, որ դու իրան դրական ես իր համար, ոչ թե բացասական, խելոք, խելոք, ֆո, ֆուն ինքը արդեն զգաստանցնում է իրան, խելոք, չի կարելի, չի կարելի, Իչի, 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 խելոք, ծատ իչի, հա, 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 նեղացա, հա, նեղացա, այլանդը, գալիս է, գալիս ես կողքը, հա, այսա գակ պատացվի ինձի, կգրկի, այսինց, հա, պրոշկա է դարնում, բրժկա, խելոք, ասու գարն է ինք, ասու գարը, ով ունիս ենց խելոք, հուշմեկ չունի, այս ենց խելոք, ապրի մողջիկը, ապրի, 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 այս ենց նայ, հիմա, խելոք, հա, խելոք, չարություն չան ես, ով է, չուժը, չուժը, ով է, а, чужой, опри, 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 мальчик, хейло, да, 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 сирум, сирум, ха-ха-ха-ха-ха, запастума, запастума, сирум, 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 ха-ха-ха, ома, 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 не ну хейлок, хейлок, си, сади, хейлок, си, си, мозг, не, мозг. Тилов, ты гнать, гнать, ты парки. Кидаешь, кештатаешь, ты парки.